հարցումների նրանք ուննանք իրենց կազմակերպչական ռեսուրսները գործի կդնեն, նրանք ովոր փոխել են քաղաքական դաշտային դիրքերը, որ գնում է հորիդայի և օրիկի վերաբերյալ, պրոբլեմներ ունեն, քանի որ օրիկը անցավ ընդդիմություն, հորիդան անցավ կոալիցիայի անդամ, ամեն մեկը կորցրեց իր ընտրաշերտի այն հատվածը, որը մեկ իշխանամետր մյուսը ընդդիմացի, և հարցազրույցում որքանով կարող են համաձայնել կորուստները. ԲՀԿ-ն, որը երկրորդ հզորությամբ ուսակցություններ ունեց բավականին մեծ դաշտ, մոտ 40 ԲՀԿ-ին, փաստորեն տրվել է 3-4 խմբավորումների, ուսուցիչ խմբավորումները էլեկտորատի ձայների ոտոպոցը իրական չքաշեն։ Նու կարելի է կանխատեսել, որ դեռ խարիզմատիկ դեր մեծամասնական պատգամավորներ կամ պատգամավորներ, որոնք ունեն ազդեցության դաշտ, դրանք ավելի մեծ հավակնություններ ունեն այդ բերքոնի վրա, ցած ուրեմն ազգային ժողովը մտել իշխանության։ ՕԵԿ-ը, հա, հիմա, եթե շանսերի մասին ենք խոսում, այն ուսակցությունները, որոնք թիմերում ունեն բավականին մեծ ներգրավվածություն, նրանց շանսերը մեծ են։ Նախ 915 համայնքի 725 մանրապետականի գյուղապետերն ու քաղաքապետերն են, մոտ 70-ը ԲՀԿ-ական էին, 30-30 քանիս ՕԵԿ-ն ու 30-ական և ուրեմն ՀՅԴ-ն։ Դա բավականին մեծ ռեսուրս է, քանի որ նրանք համայնքներում աշխատում են, նրանց հավաքում են, օգնություն են ստանում, և ձայները բավականին մեծ ամասնությունը կարծես նրանց օգտի։ Նորաստեղծ ուսակցությունները և այս 75 ուսակցությունը, այդ օրին համարեն, պրոբլեմներ ունեն դուրս։ Նախ, չի կարելի ուսակցություն ստեղծել խոհանոցում նստած, երբ որ դու բաժակում ես, մտքով տարկայություն ունեցնում։ Դա բավականին մեծ ճանապարհ է, որը ունի մի քանի հատ կարևոր նախագծեր։ Առաջինը՝ քարիզմատիկ ձևը, որի շուրջ կարող են խմբավորվել։ Երկրորդը՝ խումբը, որը պետք է ներկայացված լինի բավականին լույս դեմքերով։ Երրորդը՝ ֆինանսներ, կազմակերպչական ռեսուրս։ Գաղափարախոսություն, որը բրենդի նման տարբերվի եղած գաղափարախոսություններից։ Եթե որ մենք կոնտենտ անալիզ արեցինք ծրագրեր 74 ուսանողների, 90%-ը համընկնում է, նույն խոսքերը նույն բազարի։ Երկրորդը՝ պոպուլիստական լոզունգներով չի կարելի գալ իշխանության ներկայ շրջանում, մենք արդեն բավականին քաղաքական փորձում ենք, եթե ուսակցությունն ուզում է գա իշխանության, նախ պետք է ունենա սերային կաբինետ, ունենա կառավարական դրույթ ծրագիր, այսինքն մենք ինչ-որս ինչ անենք։ Մենակ թե իշխանությունը տվեք մեզ, հետո դու կտեսնեք ինչ կլինի, ապա մենք դրա այդ բանով չենք խախտում։ Դա մա պոպուլիստական բաները, ելույթներ ունենք Փաշինյանի կամ բանի, բավականին լուրջ են։ Բավականին մեզ լուրջ չեն։ Լուրջ խաղացողները նաև Օսկանյանը կամ Ախունդաբրասյանը, ասում ենք ուզում ենք մասնակցել որոշումների կայացմանը։ Դա մի քիչ համեստ հայտ է, այդ բավականին ռեալ է։ Իրանք հասկանում են, որ իշխանության գալը պրոբլեմային կլինի իրենց այսօր, որ ասում է, գալիս են իշխանությունը բանանելու, հավատացեք, որ դա կամ քաղաքական բնույթ է, կամ միամտություն, կամ մանդամտություն եւ այլն։ Երբ որ մենք գումարում ենք ներկա ռեսուրսները, փաստորեն հանրապետական ուսուցչության ՕԵԿ-ը հայկական վերածննդը, ՀՅԴ-ն և ԲՀԿ-ի որոշմանը մեծ շանսեր ունեն հայտնվել ազգային ժողովը։ Նախագծերը լուրջ խնդիրներ ունեն, և եթե նրանք ուզում էին մտնել լուրջ որոշումների կայացնողների շրջանակում, նախ պետք է գոնե դիմելու ներկայացված մասնակցեն այդ ընտրություններին, ունենալ սոցիալական բաժը, ոնց որ ասում են ԵՒ
իրա համաշխարհային արդեն ժամը 5-ից բարձր չէ։ Ընտրական տեղամասերում են ժառանգություն ուներ անգամ, դե տեսանք ինչ է, այդ էլ կարող են դասել բանի մոտ։ Անտան ընդանը չի չա։ Հասկանում եք, ջուղը ընդվում է ջուղապետ։ Ամեն հարցում մտնում է ջուղապետի։ Սերմած սույա, հիվանդա, երեխոշակը չկա, ուսանողա եւ այլն։ Հա, ջուղապետն ալուտ, իրան ջուղապետը պապայի դերումը հանդես գալ, ու երբ որ պապան ասում է, զավակները, պետք է ձայնը տան, որ մենք այս բանը ունենք, իրանգնում ծուսուս ձայնը ընկալ, որտեղ իրա հետ եմ։ Սահմանադրության հարակվել բացարձակ է ցույց չտվեց, ջուղապետերին հակառակ գնացին ու ուշադրենք ու հիացին։ Կպնում է և իշխանական շերտի շահերին, և ընդիմադիրին, իշխանականի 25%-ը գնաթե դեմ ապտեղաք է, որտեմ զրկվել այլապաշտոնների, ու կամ դու զրկվի, որտեմ դա քաղաքացիական դիրք, այդ ու դեր կուսարձական կամ տեղամասային։ Ընդդիմության մի մասը գնաց քվեարկել, որտեղ շանս հասանում մտնիք քաղաքական ոլորտ, որ դա ընդդիմության մասը, որ գնաց դաշնակցությունը, դիմենակ դաշնակցությունը, իսկ կարամ ասեմ ստուսակցությունների քանի տոկոսն է գնացել ՀՀԿ-ն, ՀՀԿ-ի հետ հիմա ինչ է կատարում, ինչ վիճակ է, որտեղ ՀՀԿ-ից գիտեմ, բայց ընդրողների մի մասը ձեր չգիտի, որ դա հայկական վերացնում բաղդարը։ Ձեր կարծում որ սա օյեկա և լատում բաղդարը։ Իսկ ինչի դարձյակ վերացնենք, դու փաստացա։ Անունը փոխել ինչ որ։ Անունը փոխեց, որ ինիչն փոխի, որ հիշողությունները։ Զայլկա և սոցիալական բազան միջավորացնում։ Որտեղ նրանց որոշումների կայացման դա նշանակում է ազգային ժողովում լինել երկրորդ կոալիցիայի թվաքանակի, լինել հանձնաժողովներում ու կարողանալ օրենսդրական բաները առաջ քաշել։ Ոչ գնում այդ միտումների մասին կամ մտածությունների մասին։ ՀՀԿ-ի խնդիրն է ձևեռնա 40% մեր երկրի հարցումներում կազմում որ ծավալյանը միջերը։ Վերին ներքնաշերում չգիտեմ, որ Տավրյանը դուքս է եկել, որը իրան ոչինչ չի ասել, տեղը չի ասել։ Եթե դավարյակ, դա, կարդալ նալու տրես, իկե սրկ է, ակարդով դավով ուստիան ասել։ Արձում են ապացել, որ ինքն է ժառանգորդը ՀՀԿ-ի, որ պահպանի երեք թողածը։ Իսկ Ոսկանյանը։ Ոսկանյանը պետք է ցույց տա, որ նրա դուրսերը հա, որ մենք բանենք եւ այլն, նա ունի ցնում եւ երեք պատգամավոր դավանականը։ Այդ Ծաղկյանի ժառանգորդը լինելու հավանականի հիմա հավանություններ ունի, ալյանսը ունի։ Ալյանսը։ Բանը Ուրիխանյանը, Ուրիխանյանը ինքն է ԱՊԿ-ն չէ։ Երևի նայրազ Զորավյանի և Ոսկանյանի, ես դենց եմ կարծում հիմա։ Խնդիրը հետևյալն է, փորձելը միավորել ընդդիմությունը մեկ դրոշիկով, Հայաստանում չի ստացվում և երևի չի ստացվում, ընդգորում է։ Մեր ընտրողների 1/3-ը չեն մասնակցում ընտրությունների։ Մնացած 60%-ի կեսը պահպանողական են, նրանք չեն սիրում իշխանակցություն, ձայնը տալիս են գործող իշխանությանը, որտեղ եթե փոխվի իշխանություն, նրանք շատ բան կորցնում են։ Մնում է 30% ընտրողները, որոնք կարող են ընտրել մի մասը իշխանականի, մի մասը ընդդիմությունի։ Ծառայողների 25% ձայնը մնում, ընդամենը 35% կարող են ընտրել իշխանություն։ Ավել տեղ գոյություն չունի։ Ուզում եք ինչ անեք։ Գործառնը ռետինի չէ, որ կարողանա անընդհատ բանանալ մեր ծառը։ Խնդիրը դա է։ Ուրեմն պետք է հասկանանք, բացի հանրապետական կուսակցություն, ևս 5 կուսակցություն կարող է մտնել գործառան կամ 4, բայց 6-7-ը բացառվում է, որտեղ ձայները չեն ունեցել։ Ժառանգությունը լուրջ խնդիր ունի, հակը լուրջ խնդիր ունի, որտեղ
Ես շրջանում դրանք ընդհանրապես չեն երևա։ Իսկ Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը։ Հայտնի է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը գնում է նոր, որ շատերը ծոտ են դնել, նորից եմ ասում։ Այդ 4 գործոնը, որը պետք է։ Կարգմատիկ դեմ, թիմ, ֆինանսներ, կազմակերպչական ռեսուրս։ Միայն մեկը բավարար չի։ Իսկ Խալիզ ունի։ Ով ասեց, ում ունի։ Եթե ես Գյումրիում հարցում եմ անում, որը բավականին ընդդիմադիր է իր էությամբ, իր կուսակցության մասին գիտեմ 6% ընդդողների, կարող ձայնը տան 2%։ Հիմա երկու հարցում են կարել, երկուսում են նույնը հաստատվել։ Սացենա, բայց ես Նիկոլ Փաշինյանի օգնին, որ ներկայացնեմ, կարող կուսակցություն չման ուսակցություն, բայց պահը կար իմանում, հենց իրանունով դելնելով։ Ախը, իրանունը պետք է հասնի տեղ, պետք է վստահություն ներշնչի։ Չի հասնում, դա չի չա։ Մենք ունենք ավելի երկարատև, ավելի ընդդիմադիր դեմքեր հասնողություն։ Լեոն Տեր-Պետրոսյան, եթե երթակագի լուստա է, լուս աշխարում Երևա։ Հանամատարը բան չկաս է, որտեղ ինքը գնում է պոպուլիստական ճանապարհով, և դա միշտ բերում է կործանմանը կամ պարտությանը, որտեղ մարդիկ գիտեն, որ դրախտը միայն երկնքում է։ Բայց ոնց է թե այդ բադասյան պոպուլիստական ճանապարհը հասարակությունը որևէ բան չի որոշում։ Որոշվելու է, որոշվածը որոշակի շեղումներով իրականություն է դառնում։ Այսինքն որոշվելու է ում տալ թիմ, ում տալ ֆինանսներ։ Ընտրվելու այդ խարիզմատիկ դեմքեր մենք ունենք։ Այդ դրանք ինչ թիմ կունենան և ինչ ֆինանսներ կունենան, բնավ իրենցից կախված չի, հավասարապես կախված չի հասարակությունից։ Այսինքն մի կողմից մենք կարող ենք քննադատենք, որ ինչ ենք թույլ տալիս, մյուս կողմից պետք է ընդունենք, որ մեր հասարակությունը, ասելով ես նկատում եմ տնտեսական կառուցվածք ու քաղաքացիական հասարակությունը, անհրաժեշտ մակարդակի զարգացվածություն չունեն, որ իրենք որոշեն, պատվեր տան։ Սա վիճակը մեր պետությունն ու հասարակությունը։ Այսինքն լուրջ խոսալ ընտրական համակարգի սկսակցություններից նշանակում է աչքերը փակել իրականության վրա։ Մենք բավականաչափ զարգացած տնտեսություն, անհրաժեշտ ծավալի ձևավորված միջին խաղ և քաղաքացական դիրքորոշում ունեցող քաղաքացական հասարակություն չունենք, որ իր պատվերը տալ, որպես ասենք։ Մենք անկատ ասում ենք, որ ընտրություններում ով կհաղթի, բայց ընտրություններում ոչ թե հաղթում է, այլ ընտրություններում ընդգծվում է, որն է հասարակական շահը։ Սա է ընտրություններում որոշում, հասարակական պատվերը որն է։ Մենք դա թողած խոսում ենք, թե այսպես գլադիատորներից կոպիտ ասած, ով ողջ կմնա, ով կմահանա։ Այս առումով ես գտնում եմ, որ մեր հասարակությունը երևի ինչ-որ օրինաչափ զարգացման փուլում է, արտարոց որևէ բան դեռ տեղի չի ունեցել, իսկ եթե ունեցել է, վատ իմաստով, լավ իմաստով արտարոց որևէ բան տեղի չի ունեցել։ Հիմա իշխանության մասին եթե խոսենք, ամենակազմակերպված չէ, որ այդ երբ որ մենք ասում ենք, եթե ենթադրենք, համաձայնվում ենք, որ չունենք անհրաժեշտ զարգացած տնտեսություն ու քաղաքացիական, ի՞նչ ունենք զարգացած, մենք ունենք զարգացած կազմակերպված բյուրոկրատիա, որը տնօրինում ամբողջ իշխանությունը։ Այսինքն բյուրոկրատիան, որը կոչված է սպասարկելու, տնօրինում է։ Տնօրինում է և սեփականությունը, և իշխանությունը։ Ընդ որում, երկրորդ առանձնացնում կարմանալու, որ այն ինչ որ քարոզվում է, այն ինչ որ քննարկվում է, որևէ կապ ռեալ իրականության հետ չունի։
Այսինքն իրական կյանքը մի այլ բան է, կարոզվում է, որի ուրիշ բան։ Այսինքն այս վիճակում մենք ստանում ենք հիասթափված հասարակություն։